Եզրակացի ցային կողմ հայտնված մարտիկ եւ մարտկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ դուք հայտնվել եք կիսաբաց լուսամուտներից ներս։ Օֆելիա Ղազարյանը անչափահաս տարիքում դեմ գնաց ծնողներին ու ամուսնացավ։ Սակայն տարիներ անց ամուսնու կտանքներին չդիմանալով Օֆելիան թողեց երեք անչափահաս երեխաներին ու հեռացավ ամուսնու տանից։ Երկրորդ ամուսնությունն այդքան էլ սպասեցնել չտվեց, բայց փորձված փորձությունն Օֆելիա Ղազարյանին չփրկեց երկրորդ բաժանությունից։ Այսօր կյանքի ճանապարհները Օֆելիային բերել են երկրի գլխավոր թոք շոուի տաղավար՝ փորձված փորձություն։ Կիսաբաց լուսամուտներից ներս։ Դիմավորենք մեր առաջին հյուրը, Օֆելիա Ղազարյանն է, նա այստեղ է։ Շնորհակալ եմ կիսաբաց լուսամուտներին դիմելու համար։ Եվ այսպես 18 տարեկան էիք, երբ որոշեցիք, որ կյանքը պետք է կապեք մի տղամարդու հետ, նույնիսկ հաշվի չառակ ծնողների կարծիքը, տղամարդն էլ ընտրված Սուրեններ, ինչպես էիք անում։ Սուրեն Առաքելյանը։ Ահա։ Դե այն ժամանակ սովորում էի բժշկական ուսումնարանում, որից հետո երկրորդ կուրսից ես փախա իր հետ։ Ճիշտ ասած հայրս մի քիչ խիստ էր, դրա համար էլ փախենում էի իրանից։ Որոշեցի գնանք նախքին ամուսնուս տունը։ Ահա։ Որ այդ երեխաները իրենից ունեցել էին։ Հետո այտենց վիճաբանություններ, բան ճիշտ ասած ինձ չէին ուզում իրանք, մանավանդ իմ նախքին սկեսրայրս Յուրի Կարաքելյանը, որ ինձ այն ժամանակ ահաբեկում էր, դանակով ուզում էր սպառնար, որ գերեզմանոց էր ցույց տալիս, թե ես քեզ կսպանեմ, կուղարկեմ այդ գերեզմանոցները։ Լավ, ինչը չստացվեց Սուրենի մոտ եւ որքան ժամանակ անց դուք հասկացաք, որ 18 տարեկանում իրականում ընտրությունը չգիտակցված, արագ կայացված, հաշվի չնստած, դե գիտեք ոնց, ճիշտ է, այդքան էլ արդարացված չէր։ Այդ թերությունները նախքին ամուսնուս չէի նկատել, ինքը որոշ թերություններ ուներ։ Որոնք էին։ Ճիշտն ասած, ամաչում եմ ասեմ, բայց պետք է ասեմ։ Ինչին ձերքեր տալի, հոտեր քաշում։ Անգամ տուալետ որ գնում էր, կեղտը քսում էր տուալետի պատերին։ Լավ, խնդրում եմ, այդ մանրամասները պետք չեն։ Ես էլ հիաս թափեցի, թողեցի դուրս եկա։ Որ ամեն ինչից հոտեր քաշում։ Այո։ Այո։ Անգամ ինքը իրեն որ ձերքեր տալիս, հոտեր քաշում։ Մի անգամ էլ իմ կիսուրը ճղայնացավ վրաս, ասաց, «Էս ի՞նչ է»։ Զուքարանի պատի ասում, «Մամա, ես սրբել եմ, նորից էլի սենց է, ես ի՞նչ անեմ»։ Նորից էլի մատուկ քսում էր։ Հոգեկան շեղումներ ուներ ձեր ամուսինը։ Չէ, հոգեկան շեղումներ չուներ, պրոստը նյարդային, ես իմիջ բան ուներ երևի։ Դուք դրա պատճառով բաժանվեցիք։ Այո, որ զգացի, որ այդ ձևի այս թողեցի գնացի։ Բայց երեք երեխա այդ նույն միաժամանակ հոտ քաշելու պրոցեսում ունեցա։ Հետո գիտեք ոնց, ես որ հղի էի, հա, ինձ քացով խփում էր մեջքիս, հղի վիճակումով, ատես է տղամարդը քացով խփի մեջքին, կնոջը։ Միշնեք որդովս Հովանեսով ես հղի էի, ինձ քացով տալիս էր, քցում էր գետին, հղի փորիս, հարևանները տեսել էին այտենց։ Ուտենց ես բանչարեցի, թողեցի դուրս եկա, հանդուրժեցի ես։ Սկեսրայրի հետ անախորժությունները ինչի պատճառով էին սկսել։ Որ ազավ աղջիկ չեմ, ինքը ինձ չի տեսել, կարմիր խնձոր ա ուզում, ինքը, իսկ ես կարմիր խնձոր իր համար որտեղից ստեղծեի թասա։ Հա՞, որ բանը բանից անցնում ա, կարմիր խնձոր այդ ժամանակ ես ո՞նց անեի։ Եթե անցել էր ընդամենը մի տարի, որին կեսրարը եկել էր արդեն այդ տուն, իր տունն էր վերադարձել, Պասիլենիով ուղարկել էին իրանց, ինքը եկել էր տուն։ Այսինքն դուք, երբ կարմիր խնձոր հնարավորություն ունեիք տանելու, նա կալանավայրում էր։ Այո։ Եվ քանի որ կարմիր խնձորը ձեր չի տեսա ձեր սկեսրարը, ուզում էր մի տարի անց։ Հա, ուզում էր մի տարի անց իրան մատուցեինք այդ կարմիր խնձորը։ Ինքը օգտագործում էր հաշիշ։ Դեղեր կար, հատուկ թմբրացուցիչ դեղեր, ես չեմ իմանում ինչ դեղեր է, անգամ դոշակի տակից ես անում էի այդ դեղերը։ Հա, ինքը ինձ դրա համար էր խփում, ջահելներին հավաքում էին, պորնոֆիլմ էին նայում, որ մի կինը կհանդուրժեր։ Ես որ խոսում եի, ասում էի, դուրս անի, երեխեքին քնասնում եմ, դու ո՞վ ես, որ իմ վրա խոսում ես, գնաք ու ծնողը։ Անում էր ու քրֆում էր ինձ։ Բայց ես կինեմ կհանդուրժեմ, որ մի կինը կհանդուրժի, ասեք տենամ։ Կարծում եմ ոչ մի գիտակից կին նման բան չի հանդուրժի։ Նման բան չէր հանդուրժի։
Իսկ նման տղամարդը իրան թույլ կտա նման բաներ։ Ես հիմա ձեր տղամարդուն եկեք չքննարկեմ, բայց այնուամենայնիվ եկեք քննարկեմ ձեզ։ Եթե ձեր տղամարդը օրեցօր իրեն ցույց էր տալիս միայն վատ կողմերից, եւ Սկեսրայրն էլ 1 տարի անց ձեր ամուսնությունից հայտնվեց իր տարօրինակ պահանջներով, ո՞նց ստացվեց, որ միանգամից 3 երեխա այդ պայմաններում դուք հնարավորություն ունեցաք լույս աշխարհ բերելու։ Դե գիտեք ո՞նց, այն ժամանակ ասենք ջահել ենք, կապրենք, ճիշտ է, մենք մեր սխալը կուղենք, չենք հասկանում, ջահել ենք, երկուսս էլ ջահել ենք, 19 տարեկան ինքներ, 18 ես էի։ Լավ, ձեզ համար ցանկալի ծնունդներ էին այդ երեխաները, թե ուղղակի ստացվում էր բերում էին։ Չէ, որ ծնողը կուզեր, որ ցանկալի չլներ իր առաջնեկների, մանավանդ որ զույգեր էին իմ առաջնեկներս։ Եթե ծնողը գիտակցում է, որ այդ երեխային որևէ լավ վիճակում չի կարող ապագա ստեղծել, չեմ կարծում, որ պիտի ուրախանալ երեխայի ծնունդից։ Դե գիտեք ո՞նց, ես ինչքան հնարավորություններ ունեի, պահում էի իմ երեխաներին, հաշվի չառնելով նման բաներ, ասենք, որ դե ասում եմ, ոչինչ, ծնողն էլի կարող ասենք միգուցե իրանք հասկանան, զգան ժամանակը հատվածում արդեն իրանք կզգան, էլ իրանք իրանք սխալը, կասեն ջահել են, կապրենք։ Հետո որ ծնվեց Հովանեսես արդեն, ես արդեն դարձա բազմազավակ մայր։ Մեծ պետությունը հատկացնում է 17,000 ռուբլի այն ժամանակվա գումարով։ Մենք տուն ենք, հողամաս ենք մենք առնում, 1200 մետր հողամաս ենք առնում, տնամերձ, ուտեղ տուն ենք կառուցում։ Անգամ միջև այդ իմ հայրը այն ժամանակ, որ կենթանի էր, գալիս էր, օգնում էր մեզ այդ տան կառույցով, տունն էլ սարքեց պապան, ամեն ինչն էլ սարքեց, անգամ այդ վախտեր իմ կեսրար իրա քիթը խոթում էր մեր, դե մենք ջահել էինք, էլ իմ կիսուրն էլ ջղայնանում, ասում էր, դե յուրիկ ջահել են, խես խառնվում, յա, իմ ուզած աղջիկը պտի ինքը առնի։ Լավ, ամուսնությունը որոշեցիք դադարեցնել, հեռացակ այդ տանից։ Հա, ռիպսիմեով հղի է ես, որ թողեցի գնացի, 2-3 ամսական հղի էի։ Այսինքն Հովանեսից հետո է։ Հովանեսից հետո։ Չէ։ Դուք քանի երեխա ունեք։ 4։ 4։ Զույգերս Հովանեսը, մեկ էլ Ռիպսիմեն։ Ռիպսիմեով հղի եմ եղել, ինքը չի իմացել, որ ես Ռիպսիմեով հղի եմ եղել։ Փոքրիկ դադար, որից հետո մենք կվերադառնանք հեռուստատեսային տաղավար շարունակելու համար այս չափից դուրս հետաքրքիր զրույցը։ Երկրի թիվ 1 թոք շոուի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի Աթիրի հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել 1 ճակատագիր, օգնել 1 երեխայի, սրբել 1 մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Փորձված փորձություն Կիսաբաց լուսամուտներից ներս, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, հիշեցնելով ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի աշխարհի յուրաքանչյուր հայ հնարավորություն ունենա օգնելու այն ընտանիքներին, որոնք հայտնվում են մեր տեսախցիկի առաջ և դժվար կացության մեջ։ Եթե դուք էլ ցանկություն ունեք մասնակցելու այդ գործին, ապա կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք ձեր էկրանի ներքևի հատվածում։ Կամ նյութական օգնություն ցուցաբերելու համար կարող եք զանգարել մեր թեժգիտ +3 7 4 60 50 33 17։ Մենք սպասում ենք ձեր արձագանքին։ Եվ այսպես Սուրենի հետ բաժանում 2 ամսական հղիություն ծնվում է Ռիպսիմեն։ Ինչպես է ձեր երկրորդ ամուսինը ձեզ պատահում։ Երկրորդ տղամարդ այն վաղ արդեն Ռիպսիմես ծնվել էր, տարի 8 ամսական էր Ռիպսիմեն։ Դե հաբի շենքում էինք մնում։ Բայց 3 երեխաները։ 3 երեխաները իրանց մոտ էին։ Չէիք վերցրել։ Իմ կեսրարը թույլ չտվեց, ճիշտն ասած։ Ինձ արգելեց, որ երեխաներին մոտ գնամ, ինձ արգելեց, որ բան, ես էլ պապային չասեցի արդեն, վախենում էի ասեի։ Ստիպած ասեցի, դե պահում են, թող իրանք պահեն, եթե ցանկություն ունեն պահելու, խիչը պահեն, թող պահեն, ինձանից հասանելին է, ես կօգնեմ իմ երեխեքին,
Այն ժամանակ փոքր էին, 3 տարեկան էին, 4 տարեկան։ Ես կարողանում էի ինչքան հնարավորություններ օգնում էի երեխեքին, բայց գնալ, տեսնել բացառվում էր։ Չեն թույլատրում, որ ես իմ երեխեքին տեսնեին։ Ու դուք չէ դուրս գալու օրվանից հետո չեք շփվել ձեր 3 երեխաների հետ։ Շփվել եմ։ Աղջիկս էր գալիս, ասում էր, որ պապան թոշակը ստանում է, մեզ կոշիկ չի առնում, ոչ մի բան չի առնում, ծեծում է։ Անգամ որդիս որ եկավ, փախավ եկավ օշական իմ մոտ։ Օշականում իրանք բարեկամ ունեն։ Փախնում գալիս էր մոտս, այն ռեմենի կաշին, ռեմենով ծեծած մեշքին անգամ սպիները երևում էր։ Առաջին ամուսնությունից դաժան հիշողություններ են։ Դա կարծում եմ ձեր երիտասարդությունից է եղել։ Երկրորդ այսպես հարաբերությունները սկսելու դեպքում դուք գոնե մի քիչ պիտի մտածեիք դրա մասին։ Երկրորդ ամուսնությունս մի քիչ ոչինչ, ամուսինս աշխատում էր, դզող փչողեր ինքը աշխատում էր։ Հետո այդ աշխատանքի ընթացքում գումար էր վաստակում ինքը, բերում էր, տալիս էր, լավ ամուսին եմ ունեցել, ճիշտն ասած։ Ամեն ինչի պատճառը եղավ իր քույրն ու եղբայրը, Արմինեն եւ Արտակը։ Քույրը ճիշտն ասած, ամաչում եմ ասեմ, բայց պետք է ասեմ, մարմնա վաճառը ինքը։ Այնքան կապտուկներ էին արել, որ հիմա օպերացիա են արել թևը, չի կարողանում դուրս գա։ Առավոտները մնում է տանը, իրիկունները գնում է, այսպես ասած, ռեսի։ Իր ասած բարերն եմ ասում, ռեսի, այդ ինքն ասում, «Եթում եմ աշխատելու, փող եմ աշխատում, ես որ չգնամ, ինձով ապահել, իմ պարտքերով ատալու», ասում է։ Անգամ մի անգամ ասեցի Արմինե, «Քելը գնանք կանաչի վաճառենք էլի, դե ես սովոր եմ, առևտուր եմ արել»։ Անգամ գնացել եմ ես այն ռակ եմ բռնել, իմ ձեռքերով էփել եմ, տարել եմ, վաճառել եմ, որ ես ռիփսիմեին կարողանամ պահեմ։ Եկեք սկսենք նաև լսել հակառակ կողմին, տեսնենք ձեր այդ մարմնավաճառ ինչպես դուք եք պնդում, տալը Արմինեն ինչ կապ ունի ձեր պատմության մեջ, լսենք նրան, մենք կապվել ենք Արմինեն։ Մենք ուղղակի ամփոփում ենք տվել, ինքը ապրի, ինքը փող հավաք փող է բախտին։ Հետո երեխա ունեցավ սողակապին, ունեցավ սողակապին, փողը զրեց, թռա, երեխան ջերմություն տարավ, ասի մայր գնա իրան տերած փողը։ Ինքը իր համար դրեց ապրեց, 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 փող ապրի չի ուզում, ասենք փողը ուզում իր ոնով ասում ուզում դինի չի լինելու դա։ Եթե չի ուզում իր սողակապին էլ չեմ բախտի։ Ոչ որ տան դոկումենտները գողացավ սարարեց, բառը նեշիլեն դիտերով կնո բաժարը տվե, եթե նարե մնարե, ոչ որ մեկ էլ յախել։ Իր ապոր պատճառով են դու նպաժար տվել։ Տան դոկումենտները ես չեմ գողացել։ Տան դոկումենտները ինքը տվել է, որ իր անստունը քանակեր առնողները, Ժաննային ա ինքը, Ժաննայի մոտ նա այդ դոկումենտները, ոչ թե ես եմ գողացել։ Դուք հիմա հավասար ձեր նախկին տալի հետ խոսում եք չհամաձայնելով նրա խոսքերին։ Դուք վիրավորեցիք, հիմա չգիտեմ ինչ մասնագիտության տեր է կամ ինչ զբաղմունքի տեր է ձեր տալը, այնուամենայնիվ։ Անգամ 02-ով են իրան ցույց տվել, 02-ով երկու անգամ իրան ցույց են տվել, ինքը իրա տեսել է 02-ով։ Ցույցադրել են որպես մարմնա վաճառ, դեմքն էլ այսպես բաց, ասես՝ «Վա, ես իմ նկարն եմ»։ Ինքը իրան տեսել է 02-ով։ Երկրորդ ամուսնու դեպքում ինչը չկարողացաք կիսել, ինչը չստացվեց։ Շողակատ ու մասին հիշատակեցին ձեր 5-րդ երեխան։ 5-րդ աղջիկը։ Ուր է երեխան։ Ամանչես կար, ճիշտ ասած, որքուն ասովորասել, որ չգա, հեն էլ ասես, որ գնաս, վիզը կփոկեմ, ու չեկավ ինքը։ Հեռախոսով զանգեց երեխու հետ։ Երեխան էլ վախեցավ, չեկավ։ Երեխայի խնամքով քիչ առաջ օրակույրը ասում էր, որ ինքն է զբաղվում։ Ո՞վ խնամքով։ Եթե երեխայի խնամքով ինքն է զբաղվում, ի՞նչ գործ ունի երեխեն իմ տան մեջը։ Իմ երեխեն օշականում դպրոց է գնում։ Ես երեխին առնում եմ, կերցնում եմ, խմասում, անգամ ծնողը իր հերը 5000 դրամ ի՞նչա, որ երեխեն ուզում է չի տալի 5000 դրամ։ Լավ, ինչպե՞ս եք մեկնաբանում տիկին Արմինեի ասածը, որ ձեր առաջին ամուսնությունից 3 զավակների մայրական իրավունքից ձեզ զրկել են։ Ես զրկված չեմ։ Կարող է մի գուցե հետո իրանք ինձ զրկած լինեն, բայց ես չգիտեմ, ես իմ երեխեքին ներկայությամբ ո՞նց պետք է ձեզ իրավունքից զրկեն, կա տենց բան։ Եթե զրկել են, ի՞նչ ասեմ։ Բայց ես իմ երեխեքի հետ, ասենք, իմ տղան եկելա օշական իմ տուն, ես իմ աղջկան տեսել եմ, անգամ գնացել եմ գյուղ,
Գետապ մասիսի գետապ դուրը։ Ձեզ զրկել մարիական իրավունքի։ Ես այտենց բան չեմ իմացել։ Ես չգիտեմ։ Նախքին տալն է այդպես որոշում, ինքն է ձեզ զրկել։ Նախքին չէ, ամայիսի քույրն է, այտենց ասում։ Այսօրում հետ եք դուք ապրում, որտեղ եք ապրում, ինչ պայմաններում։ Ես ապրում եմ իմ երկու երեխաների հետ, օշականում եմ ապրում։ Ուր է բա ամուսինը երկրորդ։ Ամուսինը ճիշտ ասած սպանությունից հետո 2004 թվականին դեպք եղավ, այս երկրորդ ամուսնուս հետ։ Դեպք եղավ ինքն էր պատճառը, այսինքն եղբայրն էր պատճառը, որ այդքանը ստացվեց ու ինքն էլ գնաց նստեց։ Իմ տեքրս Արմինեի տալիս եղբայրը։ Ինչ որ գործարք են անում, որ գնան շիբին բարձեն։ Իսկ այդ տվյալ մարդը, ով որ գործը առաջարկել, ասել է Արտակ, արի փողը ես քեզ տամ, գնանք շիբինը բարձենք։ Արտակը գումարը վերցնում է, կիսատ գործ են անում իրանք։ Հետո որ անցնում է մի շաբաթ, ասում է Արտակ, արի գնանք այդ երկրորդ մեքենան էլ բարձենք, էլի փողը լրիվ տվել եմ։ Արտակը խմած է, տեղ արդեն ինքը ասում է, ես չեմ գալիս, գնացեք ինչ ուզում եք արեք։ Ասում է, այ ախպեր, ես փողը տվել եմ քեզ, արի գնանք շիբինը բարձենք։ Ուտես վիճաբանությունը առաջա գնում։ Արտակը գալիս է որտում դանակը վերցնի, գա իրանց բանանի վնասի։ Այդտեղ գցել են քացիների տակ այդ հայատ երեխեքը, տղաները։ Ախպերը իմանում ա մայիսը, մայիսն էլ հոգնած գործից, ինքն էլ ապալովկա էր գերեզմաներում կապում։ Հոգնած գալիս ա, որ հանգստանա, զարթնում ա մի ամիտ, զարթնում ասում ա, «Էտում ծնողը», ասում ա, «Ու հասնում ա վերև, դանակը վեկալում ա, կանգնում այդ տվյալ մարդին դանակով խփում ա»։ Էտով որ գործը առաջարկել Արտակին, որ շիբինը բարձեն, գումարն էլ տվել էր Արտակին։ Ուտե այդ տղանը բան անում, մահանում ա, դանակով որ խփել էր, իր պատճառով տվեցին 6 տարի, հա։ Հետո Արտակը, որ մեր տուն էր, հերթապային կանգնում միլիցիաներով այնտեղ, օրգանի աշխատողները, մեր տանը, հա, որ Արտակին չվնասեին։ Հա, այդ աշխատողները, միլիցիայի աշխատողները մեր տունը հսկում էին, որ այդ եղբայրը, այդ ումը, որ վնաս էր տվել, չանհանգստացնի Արտակին։ Վրեժ խնդիր այս։ Վրեժ խնդիր, հա։ Վրեժ խնդիր չլիներ։ Ու հետո, որ Արտակին տարան, արդեն ես սկսեցի հանգիստ այդտեղ ապրելը։ Մայիսը այդ օրվանից, այդ դատապարտված վաղտվանից, ասենք 6 տարի որ անցել է, 4 տարի արդեն դուրս է եկել, ինքը ճիշտ է, չի հետաքրքրվում։ Ճիշտ է, ես չեմ զրգում իմ աղջկան, իմ իր հորից, ասում եմ, թող շփվի, թող ճանաչի իր հորը, իր հոր քուրին։ Ես մեղավոր եմ, որ թույլ եմ տալիս, որ երեխին ճանաչի, ճանաչեն իրան։ Փոքրիկ դատար, որից հետո մենք կհասկանանք այս պատմության մեջ, ով որքան մեղքի չափաբաժին ունի, հեռու չգնաք։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Երկրի թիվ 1 թոք շոուի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV-ի հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, շնորհակալություն ուշադրության համար։ Մենք վերադառնում ենք հեռուստատեսային եթեր, և եթե նոր եք միացել մեզ, ծանոթացեք թեմային։ Օֆելիա Ղազարյանը անչափահաս տարիքում դեմ գնաց ծնողներին ու ամուսնացավ։ Սակայն տարիներ անց ամուսնու կտանքներին չդիմանալով Օֆելիան թողեց 3 անչափահաս երեխաներին ու հեռացավ ամուսնու տանից։ Երկրորդ ամուսնությունն այդքան էլ սպասեցնել չտվեց, բայց փորձված փորձությունն Օֆելիա Ղազարյանին չփրկեց երկրորդ բաժանությունից։ Այսօր կյանքի ճանապարհները Օֆելիային բերել են երկրի գլխավոր թոք շոուի տաղավար։ Փորձված փորձություն, Կիսաբաց լուսամուտներից ներս։
Եվ դիմավորենք մեր այսօրվա հերոսու ու ամուսնուն, պարոն Արամ Իսմելոքոնյանին, նա եւս այստեղ է։ Բարի երեկո, պարոն Արամ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Որքան ժամանակ է չեք հանդիպել կնոջը։ 2004 թվականից։ Չունեք ընդհանուր որևէ բան։ Ոչ։ Երեխա։ Ունեմ։ Դա կարծում եմ մեծ բան է ընդհանուր։ Երեխային տերեմ։ Լավ, դուք օշականում ասում են վաղուց չեք հայտնվում, վրեժ լուծելու պատճառով վախենում եք։ Ես չեմ վախենում ոչ մեկից։ Ո՞վ ասում։ Սխալ արտահայտվում ինքը։ Պատճառը ո՞րն է, որ չեք վերադառնում ձեր տուն։ Ստեղ աշխատում եմ քաղաքում ես։ Շատ լավ, նախկին կնոջ, հա, թե ներկա կնոջ, ամենայն դեպս։ Ոչ կինա, ոչ էլ։ Ձեր ինչն է եղել։ Ես որ դատված եմ եղել ինքը որտեղ էր։ Խիկ չեմ եկել քո մոտը։ Չեմ եկել, երեխին չեմ վերել քո մոտ։ 6 տարվա մեջ մի անգամ եկա։ Խիվ 6 տարվա։ Բա ինձնից հետո ով եկավ քո մոտը։ Էն Կարինե Օհանջանյանը խի եկավ քո մոտը։ Հա՞։ Հրուշի ասած բարերի համար դու բաներ անում, հա՞, քուրը թիմներ ընդունե, որ ես ինքն էլ նամուսովն է, հա՞։ Կարելի է գսիրա հարցերին ընդհանրապես չունեմ։ Օհանջանյան Կարինեն ասեք ով է։ Ձեր ազատազրկումը դուք ապրել եք միասին։ Այո։ Այո։ Ինչ դեպա։ Ինչի ձերնելով եք դուք հիմա ասում։ Իրա եղբոր պատճառով, չի ուզում ասի։ Իրա եղբորը չի ուզում քեզ։ Պարոն Արամայից ձեզ եմ հարցում, ո՞ն է ձեր բաժանության պատճառը եղել։ Կալանավայրում ձեր կնոջը որպես կին ձեր մոտ չգալու։ Կներեք, ինքը որպես կին ինձ չի կարացել ծառայի, որովհետև կալանավայրում կինը էլի կնություն պետք է անի, պետք է։ Այսինքն։ Այսինքն պետք է հեչ որ չէ երեխուն բերի տենաս ամիսը մի անգամ։ Չեմ բերել, ես չեմ բերել։ Բայց 6 տարվա մեջ մի անգամ է բերել։ Ու տարբեր մարդիկ են դերել երեխուն, քուրը սա բերել։ Ռիփսիմեին նայող չունեմ, ճիշտ ասած։ Թոքաբոր փոքր երեխուս տարեկան։ Հաշվանդամ երեխին ես տարան թողեմ գամ իր մոտը, դուք ասեք տենան։ Մինչև Կալանավայրում լինելը ո՞նց էր ձեր հարաբերությունները, մինչև Կալանավայր հայտնվելը, ընտանեկան հարաբերությունները ինչպիսին էին։ Դե հիմա ո՞նց ասեմ։ Տուն չկա, որ կռիվ չլինի, նախ վերջ չլինի, դա բոլորին էլ պարզ է։ Նորմալ։ Ինչն է խնդիրը։ Ամենից որպես կին ընդունում էիք, որպես կին ամուսին հարաբերությունները նորմալ էին կայացած էիք համարում։ Նորմալ է։ Մեծ ամբողջ ընթացքում ձեր մասին ինքը մենակ լավ է ասեց ու մենակ լավ է ասացին։ Ինքը էլ եմ ասում, աշխատող, դզող փչող, հող բերող տղայ ա եղել։ Ես գիտեմ, որ ես լավը չեմ ընդհանրապես, որովհետև ինչ որ մեկին փողոցից բռնում, բերում ես, ուզում ես սարկես տանկնիկ ու վերջում գալիս է ուրիշ բաներ ա խոսում։ Ինչ է նշանակում փողոցից։ Քեն բանել է։ Դու ես հանդիպե ինձի։ Կինո Մոսկվայում դու չես հանդիպե։ Կարող ա ես ին գոտերով եկա քանակեր։ Ես ին ոտերով երեխի եկալիցի գնացի քանակը, դու բերեցի։ Ինչա։ Կինո Մոսկվա, լավ, ինչով է սկինը ձեր շատ։ Մի վարքյան քրծում եմ, գոնե փորձագետել եմ, ես չգիտեմ ինքը ինչ ա ուզում ախր։ Ես ուզում եմ ձեզանից հասկանալ, դուք ինչ էիք ուզում այս կնոջից, երբ հանդիպեցիք։ Ուզում եմ, որ ես իր տնից հեննեմ, ինքը տունը ծախի եւ ինքը ծմնել ընդքի տանկին, լսեք մի ոպե։ Խոսիկը խոսեք։ Չէ, հիմա չէ, նախկինում եմ հարցնում։ Ինչ։ Նախկինում եթե սկալանա վայրում եմ, ես պահանջում եմ ամիսը գոյնը մի անգամ։ Գնա իմ քուրը փող կտա իրան, ինքը իմ երեխուն բերի իմ մոտ, ես տենամ։ Ինքը չի գնում։ Քո երեխին լավ էլ եկելա, ամիսը երկու անգամ էլ ա եկել քո մոտը։ Բայց ո՞վ ա բերել իմ մոտ։ Ո՞վ։ Ես ուղարկել եմ քուրը, քրոջդ քուրը դել վերելա քո մոտը։ Ինչի անընդհատ։ Ներեգություն, ինչի անընդհատ։ Վարդյան խնդրում եմ, էլի, ինչի անընդհատ ձեր քրոջ անունը շոշափվում։ Որովհետեւ պատճառն ինքն ա եղել այն ժամանակ։ Ինքն ա։ Ինքը ամեն ինչի պատճառ ինքը, դեմն եմ ասում։ Ինչի պատճառ ա եղել։ Որ քո նմանին բերել։ Այն պատճառը, որ եկան, ասենց, մայկան հանեցին, քարս հացրեցին։ Այնց է դեր պատճառը։ Դե իմի դու մտածի, ինչի համար։ Որ ախպերը ծառը կդրեց, չնայած այդ իմ հորտանից չի վերած ասած քեզ, 25000 վիրա տուննա ինչ կուզի կանի։ Որ այդ տունը ես կարայի համ մերեխին պահեի, համ գաղուցը գայի։ Եթե մեկին տուն ես տալի։ Համ լավ բերի, դա չի բերի, քեզ դաղուց ասեն քեզ։ Դուք իրարից ի՞նչ պարտք ու պահանջ ունեք, ուզում եմ հասկանալ։ Ես իրանից պարտք ու պահանջ չունեմ, ես
իրա այս արածի համար ինքը թողին տունը ազատ։ Արածը ո՞րն է։ Հիմա հասկանանք մի բան, 2004 թվականից դուք չեք հայտնվել Օշականի այն տանը, որը կրվախնձոր է դարձել։ Դա կամ չունի, կրվախնձոր չի։ Չէ, հիմա եթե դուք այստեղ եք կրվախնձոր եք, կամ չունի իրական։ Որի մեջ կրվախնձոր է։ Չէ, ես իր իրաքույրիկի ասելով ես դոկումենտները գողացել եմ, ես դոկումենտ եմ գողացել։ Ես քեզ հարց եմ տալի, Արմինեն ասելա ես տագումենտները գողացել եմ։ Իսկ իրա չեմ ուզում բարխոսը ոչ էլ ուզում եմ իր հարցերին պատասխանել։ Իմ հարցերին էլ խնդիրն այն է, որ դուք իմ հարցերին էլ չեք պատասխանել։ Իր հարցերին կարամ պատասխանեմ, եթե ինքը Շատ լավ, պարոն Արամես, 2004 թվականից 10 տարի է դուք չեք հայտնվել այդ տանը։ 2014 թվականն է այսօր։ Այսօր այս կինը որոշել է բարձրաձայնել իր բնակարանային խնդրի մասին։ Դուք չեք հայտնվել այդ տանը։ Այս կինը թողեթա իր բնակարանի խնդրի մասին բարձրաձայնի մասիսի շրջանից, Արաքելյան Սուրենից, որտեղ ինքը մայրական իրավունքներից զրկված է։ Ո՞վ է զրկված։ Ես եմ զրկված։ Ես զրկված չեմ։ Ինչի են զրկել նրան մայրական իրավունքները։ Իմ տղին դու տեսել ես հովոին։ Ինք եկելա քո տուն։ Եթե ես զրկված եմ, երեխան ի՞նչ գործ ունի տե։ Հող էի հավաքում, որ իր ընտանիքը պահեի, իրանն էլ աղբորն էլ քրոջներ քրոջ երեխան։ Դու ո՞ւմ ես պահել է։ Քի՞։ Քիչ եմ պահել։ Քիչ եմ պահել։ Ոչ նպաստ է տանը, ոչ մա, այդ մե եկ ինձ ասեք, տուրիստներն եկել են գնա փող հավաքի, շուտարա։ Հուսենցը անում էր ու ղրգում էր եկեղեցու հայատ։ Քեմ ստախում։ Հիմա ես ասում, եթե ինքը սուտ է խոսում, դուք ճիշտն ասեք, հասկանանք։ Ինչ է եղել։ Քանի անգամ վարչովտուն գնացի, ձեր երեխայի, ձեր երեխայի խնամքով։ Օշականից ես հելել եկ կներ եք 1000 ներեգություն։ Երկու անգամ վարչով եմ ապրել, գլուխս է Անկամ շողակատով էնա թողասի հղի են էլ շողիկի խաթրեմ քեզ ի՞նչ է ծեցի վերաներանը շարթ էս այս ատամներից որ չկա ինքն է արի քրոջ համար տվեց այսպես բոքսով վերանից անկամ մազերից էր այսպես բռնու մի հատ պապի դամներ որ պետք է սարկեր փոխում էր մեքենայի տակը ռիպսի մեծ ծնունդի օրով դանակ էր քաշում վրես ասա սուտա Ասաս է սուտա։ Գնա վկաներ, դա չէ, բերի այնի դանակը քաշը վրան։ Գնա նման հայտարարություններ չանեք այստեղ։ Ասեք, խնդրում եմ, ի՞նչն է պատճառը դուք ձեր երեխայի։ Պատճառն էնա, որ ինքան բարոյական է, թող էլի ռադիոյի։ Քեմ անբարոյական։ Դուք որ ծանոթացաք իր հետ։ Էլի անբարոյական է։ Քեմ անբարոյական։ Մարդ կդառնա, ասի մարդ կդառնա։ Որ ողորմություն եմ խնդրել քրոջը երեխին 4 տարի պահել եմ անբարոյական։ Քրոջը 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 պահել։ Ինձ համար մի բան է հետաքրքիր։ Դուք ձեր շողակատ դստերով զբաղվել եք շողիկով։ Ես անձամբ ես 6 տարի նստած եմ էլ քուրս ազբաղվել։ Քուրս ազբաղվել, տարբերություն չկա։ Բա ինչի եք հիմա անուն դնում, թե ով ինչպես պահեց, ով որտեղ պահեց։ Ձեր հայրական տանը ձեր երեխային էր պահում։ Իմ հայրական տունը չի դի։ Ում տունն է։ Իմ անձնական տունն է։ Ձեր տանը ձեր երեխային էր պահում։ Այդպես չի։ Ես երեխու խաթրեմ իրան թողել եմ դեռ։ Հիմա արդեն որոշել եք, որ ինքը պետքա դուրս գա տանից։ Որտեվ երեխան ձեր հետ է պատրաստում թողել։ Երեխան ու մտ ուզում է այդ իր իրավունքներն է, ոչ մեկ չի կարա իրան ստիպի։ Լավ, հիմա ճիշտ ենք իրար հասկանում։ Դուք որոշել եք տարիներ անց վերադառնալ Օշականի ձեր տուն եւ ուզում եք որպեսի տիկինը իր երեխայի եւ ձեր ընդհանուր երեխայի հետ լքի տարածքը, ճիշտ ենք հասկանում։ Հա։ Ինչի։ Ինքը իրավունք չունի այնտեղ ապրելու։ Իրավունք ունի օրենքի սահմաններում։ Ես երեխու, ես շողիկի խաթրեմ թողել միջև հիմա ապրելա, այլ հիմա պետք է չապրի, որովհետև Ռիպսիմեն է տաղավարից դուրս բղավում պարզապես։ Ոչինչ։ Կա Ռիպսիմենը խնդրում եմ տաղավար։ Ինքը իրավունք ունի։ Բերեք, տեսնենք։ Ողջույն, Ռիպսիմե, ինչի է իր բղավում տաղավարից դուրս։ Ինքը ինձ հայրությունն է ճանաչում։ Շատ բան, ես մեկ տարեկան եմ ներ։ Հա, ինչի է իր ինչն էր խնդիրը, ինչի բողոքի ձայնը բարձրացրեցիր։ Մի մամաց բարկացեմ։ Լավ, ինչի է այս վիճակը, ինչու է նա սայլակին։ Այն ժամանակ ես որ առևտուր էի անում, ճանապարհը անցնելուց Սայթակեցի ավտոն ավելի ճիշտ խփես տաքսիով։ Քանի տարեկան է եղել։ Այն ժամանակ տարի 8-ամսական էր։ Դուք հայրություն եք ճանաչել։ Հայրություն ճանաչել ո՞րն, ասենք այ իմ երեխուտը ընդունել եմ, խնդիր չկա։
Օրինական ոչ մի բան։ Չէ, օրինական զարսով չենք։ Այսինքն, եթե դուք ձեր կյանքի որևէ փուլում այդ քայլը արեցիք, նշանակում է այդ ժամանակ Տիկին Օֆելիան ձեզ համար ուներ նշանակություն, արժեք։ Եվ ես կարծում եմ այսօր այս պայքարը որոշակի խոսակցությունների ու տհաճ կոնֆլիկտների արդյունքում բերել է նրան, որ նա ձեզ համար արժե զրկվել է, որից հետո նոր հասնում ենք տան պայքարին։ Ես ճիշտ եմ հասկանում։ Առաջնայինը ձեզ համար տունը կիսելը չէ, առաջնայինը ձեր վիրավորվածությունն է ձեր կնոջից, որտեղ դուք նրան որպես կին ընդունեցիք, տարակ ձեր տուն։ Ձեր հայացքն էլ այնց հուշում, որ համաձայնվում եք։ Անկամ իր մայրը ասեց, թողես տունը վաճառեն։ Տիկին Օֆելիա, թույլ տվեք, թույլ տվեք։ Ոնշի նման կգնեն քուչեքը, իր մաման ախնդրեց նախքան մահանալը։ Հենց հիմա դաթար, որից հետո մենք վերադառնում ենք այս սարսափելի պատմությունը հասկանալու համար, եթե իհարկե դա հնարավոր է։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Փորձված փորձություն Կիսաբաց լուսամուտներից ներս, բարի երեկո, եթե նոր եք միացել Կիսաբաց լուսամուտներին, հիշեցնում ենք Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի միասին պայքար ենք այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են և մեր օգնության կարիք ունեն։ Եթե դուք էլ ցանկություն ունեք միանալու գործին, ապա կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք ձեր էկրանի ներքևի հատվածում, կամ զանգարեք թեժգից +374 60 50 33 17։ Պարոն Արամայիս, ձեր նպատակը որն է։ Լավ, ես գնացի, ժամանակ չունեմ, կներեք։ Ժամանակ չունեք մեր հարցերին պատասխանելու։ Ընդհանրապես այստեղ մնալու ժամանակ։ Մեզ շատ լավ, ընտրությունը ձերն է, ինչպես ասում են պարոն Արամայիս։ Կա իրավիճակն էլ ինձ թվում է արդեն հասկանալի բոլոր առումներով։ Տիկին Թարխանյան։ Տիկին Օֆելիա, մի քանի հարցեր հիմա ձեր ամուսինը ձեզ ուզում է վտարել բնակարանից։ Այո։ Քանի տարի եք ապրում։ Ես ուզում եմ կառուցեմ, ինքը ուզում է ինձ հիմա վտարի։ Դու քանի տարի եք ապրում բնակարանում։ Ես 17 տարի։ 97 թվականից արդեն 17 տարի։ Ոչ մի փաստացի գրանցում էլ չունեք, ոչ մի։ Ունեմ, գրանցում ունեմ, 2002 թվականից գրանցված եմ, աշխատում եմ։ Ուրեմն դուք քաղաքացիական օրենսգրքի 187 հոդվածը ձեռքբերման վաղեմության մասին է այստեղ խոսվում։ Դուք իրավունք ունեք բնակարանում ապրելու, տնօրինելու, այնա չի կարող ձեզ վթարել բնակարանից։ Ես գիտեմ։ Դե որ գիտեք, արդեն ինչու՞ն է ձեր խնդիրը, սոցիալական խնդիրը, դա արդեն ուրիշ բան։ Իրավական առումով ձեզ չեն վթարի։ Իմ հաշվանդամը 97 թվականից այդ տան մեջ նա ապրում, նրա հայրը երբ որ մահացել էր, կալանքի տակ էին դրել տունը, իր հորը սպանել են այդ տան մեջը, իր քրոջ աղբոր պարտքերի պատճառով։ Տիկին Օֆելիա, նախ 1000 ներողություն, մեկ նկատողություն ձեզ, ես այդ իրավունքը այս պայն ունեմ, երբևիցե չասեք իմ հաշման դամը, ես ձեզ խնդրում եմ, ասեք իմ երեխանի, իմ աղջիկը, իմ ռիպսիմեն, նա լիարժեք հասարակության անդամ է։ Ընդունում եմ։ Հրաչի, եթե իրավական խնդիրը, իրավական արդեն եք տեղեկացված են, հետաքրքրվել են եւ ճիշտ էլ իրենց ուղղորդել են, իրավական առումով իրենց չեն կարող վթարել բնակարան։ Կներեք, որ ասում են մայրության իրավունքի ձեզ զրկել են, ճիշտ է։ Ես չեմ իմ ասել, ես չեմ էլ իմանում, այդ կարող է ինքն է իրանից անում։ Եթե եթե դատական, չէ, մի ոպե, եթե դատարանով ձեզ զրկում են, դուք անպայման տեղեկացվում եք։ Պետք է կանչեին դատարան։ Իսկ դուք բարոյական եք եղել այնքան ժամանակ, որ ճիշտ ձեր ամուսինն ազատազրկված ժամանակ դուք բարոյական եք, ահա։ Ես այս ժամանակ իմ երեխի հետ ողորմություն ունեմ, խնդրի ապրել եմ, փող եմ մուրացել ապրել եմ, միչե որ այդ ապրի մեր գյուղապետարանի ողջ անձնակազմը, մանավանդ Ներսիսյանն էլ, Կարոնն էլ, Գևորգն էլ, Գևորգը մեր հարևանն է։ Տիկին Թարխանյան, կարծում եմ վաղուց ապացուցված ճշմարտությունը, երբ վեճի մեջ միշտ բարոյական Եթե ես առաջ եմ քաշին էի, չէ, եթե նշես բարո մայրական իրավունքը, որ հավասարազոր չեն, Տիկին Օֆելյան մեղադրում է
տալոչը անբարոյականության մեջ, հակառակ կողմն իրեն անբարոյականության մեջ։ Բայց թող բոլորը իմանան, որ այսօր ինքը մարմնավաճառա։ Ես եթե անբարոյական լինեի, ես իմ երեխին կտանեի մանկատուն, շողակաթներ կգցեի իր հոր վրա, ասեի դե ոնց ուզում եք պահեք։ Պոպոկի մուրաբայել եմ ծախե տուրիստների վրա, պարզ եմ ես ասում։ Ամեն ինչ արել եմ։ Քանի որ փարոշիկ լավ, ի՞նչ եք ուզում այս տղամարդուց, որը ձեզանից ոչ ձեզ ոչ ճանաչել է ուզում, ոչ ձեզ հետ ընդհանուր բան է ուզում։ Գիտեք ի՞նչն է պատճառը։ Մեր գյուղում մի հատ աղջիկ կա, ինքը կապ ունի տալիս հետ։ Ես ինչ որ անում եմ, ինքը զանգում ասում է։ Անկախ նրանից, արել եմ, թե չեմ արել։ Ի՞նչ կապ ունի, ես հարց եմ տալիս, ես ի՞նչ ունեք այս տղամարդու հետ։ Քույրը աղբոր գլուխը լցում է, որ կինը տան բարոյական է, ուզում է տունը ծախեն, այդտեղից գնան, վախենում են իրանք, որ այդ տան մեջ ապրեն։ Քանի որ իրանք թշնամիներ ունեն այնտեղ, այդ մահացողի եղբայրը, այդ ջահելները, որ ճանաչում են իրանք, վախենում են իրանք, չեն կարողանում 90 ես 2000 քանի թվից Արմինեն թողի գնացելա, չի կարողանում ապրի։ Քանի որ ինքը սաղ ջահել չթողեց էլ, որ այդ տան մեջը էլ չեմ ուզում խոսամ։ Այ դրա համար դե ախպերա չէ՞ վատ ազգում, բայց հենց այն սկզբի օրվանից էլ, բայց ասեց այ լկտի։ Դու քես է դու մտես բաներն անում, քո ախպերն եմ, գոնե հարգի ինձ։ Խեմ ես, խեմ թողում, որ ես քեզ այդպես բաներ անես։ Մի արա այդ քայլին։ 4 տարի Արուսիկին իր քրոջ աղջիկան թողեցին իմ մոտը, Արմինեն գնում էր, ամիսներով տուն չէր գալիս։ Պաստորեն, դուք ձեր 3 երեխային թողել էիք առաջի ամուսնու մոտ ու խնամում էիք ձեր տարի երեխային։ Իմ երեխաները մեծ են, արդեն ամուսնացած են։ Դուք չեք դա թողել, չեք թողել երեխաներին։ Իմ երեխաները թակունից գալի տեսնում էին։ Ես չէի կարողանում վախենում էին կեսրանի։ Այսինքն մենք խոսում ենք մայր լինելուց։ Դուք հիմա կասեք, ես զոհ եմ, ին տալի երեխուն եմ բարել։ Ես զոհ չեմ, ես եմ արել, ուր են ձեր 3 երեխաները։ Իմ 3 երեխաները Ռուսաստան են հիմա։ Ամուսնացել են, այո, զանգում են, կապ ունեմ։ Քույրիկին օգնում են։ Քույրիկինը, չէ, նոր են գնացել իրանք Ռուսաստան, բայց դուք ամեն ինչի պատասխանը ունեք միայն մեկ պատասխանից, որ ձեր հետ կյանքում ամեն ինչ պատահեց պատահականորեն։ Պատահական ունեցած երեխաներ, պատահական ամուսնացած, ես իմ սխալներն ունեմ։ Տիկին Օֆելիա, դուք բոլոր հարցերում միշտ գտնում եք մեղավոր։ Բայց ոչ երբեք դուք։ Խնդրեմ, իհարկե։ Ես ուզում եմ մի հատ հարց տալ, նախ պարզաբանել, հետո անցնել առաջ։ Հրաչի հետ հարցազրույցի ժամանակ դուք նշեցիք, որ շարունակեցի երեխաներ ունենալ եւ ապրել առաջին ամուսնու հետ, հասկանալով, որ գուցե հնարավոր է սխալներս ուղղել, ջահել ենք, սխալներ ունենք, կարող ենք ուղղել։ Ինչ սխալների մասին է խոսքը, այսինքն ինչ սխալներ ունեիք, որ փորձում էիք ուղղել։ Դե ճիշտ ասած ես վախենում եի կեսրարիցս, ասի թե տունել որ ստացանք մենք, մեզ գումար հատկացրեցին 17000 այն վաղտա ռուբլի, այն վաղտա գումարով մենք տուն մեզ հողամաս հատկացրեցին։ Լավ, ես այն ինչի համար եմ հարցնում, համենայն դեպս հարցիս որպես լիարժեք պատասխան չեմ կարծում, որ կարող եք տալ։ Անձի կառուցվածքում երբ որ անընդհատ փորձել գտնել մեղավորությունը դրսիների վրա փաթաթելով, հա, մեղադրել անընդհատ իրավիճակներին, մեղադրել անձանց, դուք առաջի դեպքում էլ մեղադրեցիք սկեսրարին, երկրորդ դեպքում տալի, ինչ գիտեմ, ում, սա նշանակում է, որ ձեր անձի կառուցվածքում որևէ փոփոխություն, որևէ փոփոխություն անել, գիտակցված վերաբերմունք ցուցաբերել հարցերին ձևավորված չէ։ Նույն ձևով դու կարել եք 3 երեխաներին թողնելով, որ թողեցի երեխաներին եւ նաեւ նշեցիք ինքներդ, որ թողեցի դե մտածեցի թող պահեն։ Ոնց հրաժարվեցի 3 երեխաներին թողնել։ Այս ժամանակ ջահել եմ եղել, իմ սխալը ճիշտ է եղել, ունեցել եմ ես իմ սխալը, եթե չեմ ասում։ Ջահելությունը թերություն չէ, Տիկին Օֆելիա, ջահել լինելը թերություն չէ, ես ձեզ խնդրում եմ։ Տիկին Օֆելիա, եւ մի հարց էլ կա, գոնե ներերություն։ Դուք ժամանակի մեջ դուք ոչ թե փորձում եք հին էջերում սխալներն ուղղել, այլ նոր էջեր եք փետերտում նոր երեխաների հետ, նոր սխալներ եք ուզում ձեռք բերել։ Ես նոր սխալները չեմ բանանում, ես ապրում եմ արդեն։ Ձեր երեխաների, ձեր մի քանի երեխաների անընդհատ ծնվելը դրա վկայությունն է։ Ես թող լինեմ ամենակննադատ անձնավորությունը ձեր կյանքում, բայց դա այդպես է։ Դուք երեխաներով փորձում եք կայանալ։ Կարելի է։ Բայց ինչի համար ես պետքա երեխաներով կայանամ։ Հարցը նրանումն է, որ դա էլ չեք հասկանում, որ դա այդպես է։ Եթե հիմա այս պահին նստած ընդունեք, որ դա այդպես է, էլի ահագին բան կփոխվի ձեր կյանքում, կարծում եմ։ Հարգելիներս, ուզում եմ մի բան անպայման շեշտել, լինելով ոշականցի, ուզում եմ ասել, որ այս ընտանիքին ճանաչում եմ շատ վաղուց։
ասեմ նաև մեկ այլ փակը գծեր բացեմ։ Իրականում Տիկին Օֆելյան գրեթե 10-ից ավելի տարի է հենց այդ եկեղեցու դիմաց զբաղվում է ողորմություն խնդրելով։ Եթե անբարոյական լիներ, եթե նրա բարոյական այդ բանի հետ կապած հենց գյուղապետանը նրան չեր ընդունի։ Աշխատում է նաև գյուղապետարանում։ Եվ գյուղապետ պարոն Ներսիսյանը նրա համար ձեռք առել ամեն ինչ, որպեսզի կարողանա նա ինչ-որ կերպ թեկուս տարածքները մաքրելու հետ կապված բան ինքը աշխատավարձ է ստանում։ Գյուղում նրան բոլորը ճանաչում են, գյուղում նրան ընդունում են։ Գյուղապետի օգնականը, Համբարձումյան Կարապետը միշտ նրա կողքին, անընդհատ մտնում տուն, իմանում նրա հոգսերը։ Իրականում հոգսեր ունի այս մարդը, իրականում այս երեխային ինքն է պահում, ունի տանիքի խնդիր, ունի եւ այլն։ Մենք կոնկրետ բազմաթիվ անգամներ այս ընտանիքին օգնել ենք։ Եվ թե ինչ կա նրա անձնական կյանքում, ես հիմա իրավասու չեմ որևիցե մի ձև արտահայտվեմ, բայց վստահեցնում եմ ձեզ, որ բարոյական եւ հոգեբանական առումով, այսինքն զուտ օգնության, զուտ ֆինանսական, զուտ նյութական, այս մարդը խնդիր ունի։ Եթե չեմ սխալվում, տղան ձեր ծառայում էր, թե չգիտեմ, տենց ծառայել վերջացրել է, հիմա Ռուսաստանում է, երբ որ այսինքն ինքը սենց որովից ինչ որ մի բան, որ կարողանան մեղադրեն եւ նա մեղադրվի, այտենց բան, բայց իրական կարող ենք ասել, որ այստեղ կարելի էր ասել, ես ունեմ այս խնդիրները, բայց ոչ թե դարձնել վրեժխնդրության եւ այլնի մարդկանց անուններ տալու։ Ես այս հատվածը, որ ամուսնու տեսական բան, նամանավանդ որ ամուսնու, դուք ինքներդ տեսակ ամուսնու պահելաձևն ու վերջին, հա, բարբաջանքն է, իմ կարծիքով այս կինը վախ ունի։ Ես մենակ դա կարող եմ ասել, որովհետև վախի մտնոլորտ կա։ Հետիք չի գյուղում, որ նրանք իրանց գոյությունը պահեն։ Մի հատ էլ այս վիճակը, որ կարողա իրանից, ասենք, խլեն կամ տենց ինչ-որ, ես դա պարզապես կարծիքս եմ այդ։ Ինքը այսպես թե այնպես։ Բարոյական առումով որևիցե մի բան, այստեղ երկու կարծիք ունենք, պարզապես չի կարող, փաստում եմ տեսածս։ Դուք էլ եթե ժամանակ ունենաք, Օշականի եկեղեցի եթե գնաք, անպայման կտեսնեք նամանավան տոնորը, հատկապես տոնորերին եւ այլն, դուք այս ընտանիքին կտեսնեք այնտեղ փող մուրալուց։ Ես չեմ կարծում անբարոյական մեկը իրեն թույլ տալ այդքան մարդաշատ վայրում իր երեխային վերցնել ու գնալ փող մուրալու։ Դուք հոգսերից նոր խոսեցիք, ես եթերից առաջ մի քիչ զրուցեցի նրանց հետ, բացի ընտանեկան, բացի տան հետ կապված խնդիրներից, նա նաև այսօր ուրիշ հարցուներ էստեղ երեխայի վերաբերյալ։ Ես կարծում եմ, եթե նա չլիներ ամուսնու նկարագրած մայրը, նա չէր գա այստեղ ու օգնություն խնդրել երեխայի համար։ Մենք հասկացա, մենք ամենայն դեպս որպես հեռուստացրագիր կիսաբաց լուսամուտները Ռիփսիմեի պատճառով է, որ անդրադարձել է թեմայի։ Ու որքան տեղյակ են խոսքեր իրականում։ Որքան տեղյակ եմ, վերջի 10 տարիների ընթացքում, հա 10 տարի չէ, դուք ասեցիք, որ վերջի 10 տարիների ընթացքում ոչ մի բժշկական հետազոտության երեխան չի ենթարկվել, այնինչ հաշվի առնելով նրա վիճակը, դա պարտադիր պայման պետքա լիներ ու անվճար այս դեպքում։ Պայմաններ չունեմ, տունը խոնավ է, ինձ թվում է խոնավությունից էլ է երեխայի մկանը։ Պայմանները կապ չունեն պարբերաբար բժշկի տանելու նրան եւ հետազոտություն իրականացնելու։ Մեր մոտ առողջարան կա գյուղում, տարել եմ 3 ամիս առողջարան, այնտեղ արդեն բուժվել էր երեխեն, համարյա կանգնում էր, հետո երկու եղբայրն էլ, չմնաց որ ասեի, ինքնու իրա եղբայրը սայլակով վեկալում են այդ վիճաբանության ժամանակ, թե ովում փայը կերավ գործի այդ աշխատավարձը, թե ովումը կերավ, այդ ընթացքում վեկալում երեխին շուռ են տալիս, ես տեսած կլնես չեն, որ սայլակի տեղը որ սարկել եմ, այդտեղից երեխեն գլորման ներքև սայլակով, ու սենց ներվը ձգվում է։ Մեր հարևանի տղան տեսնում է։ Խնդրեմ, իհարկե կարող եք, մարեմ։ Ռիփսիմե ջան, ես պարբերաբար լսում եմ քո արտահայտությունները, միջանկյալ քո զայրույթը, հույզերը, դուք ասես, դու հիմա կարծես 13 տարեկան ես։ 22։ Ես սխալ հաշվեցի, ներողություն։ Դու առհասարակ ամբողջ օր ինչով ես զբաղվում, մի քանի բառով կասես։ Հերթացեմ նայեմ։ Դու տարաճանաչ ես, գրաճանաչ ես։ Դպրոց չկամ։ Հա, բայց ես կարծում եմ նրա մոտ թեկուզ ինտելեկտուալ զարգացվածությունը այն աստիճանի վրա էր, որ հնարավոր էր տարաճանաչ դարձել, թեկուզ ձեր օգնությամբ։ Ես սովորացրել եմ, իմ ամեն ինչը ես երեխային սովորացրել եմ։ Ռիփսիմե, մի քանի բառով էլ կասես, դու առհասարակ ի՞նչ ես երազում կյանքում ունենալ։
Լավ ընտանիք։ Լավ ընտանիք։ Դու շատ լավն ես, դու դա կունենաս։ Այ հենց սրա համար էի ասում, որ հիսաբաց լուսամուտները լացել պետք չի։ Մի լացից, հա, վտան է, մի լացի։ Մի լացի, մի լացի։ Մի լացի։ Այ ամոթա։ Մի լացի, մի լացի, մի լացի, հանգստացի։ Ամոթա, լավ, շող, ռիփսի ջան, ամոթա, լավ։ Չէ, մի լացի։ Ուզում ես դուրս գաս հանգստանաս դու, հա։ Միլացի, հանգստացի, գալիս, հանգստացի։ Միլացի, քեզ ուզում են օգնեն հակառակը, որևէ մեկը չի ուզում։ Չի ուզում որևէ մեկը, որ դու հուզվես։ Մի հուզվի։ Ռիփսիկ ջան, ես համքո հենց։ Ջուր կուզես խմես։ Ջուր կխմես։ Ցավը տանեմ։ Արի։ Հանգ։ Ես կթողեմ մեր երեխի մատը փուշնատնի։ Դուք հանգիստ նստեք։ Մարիամ ջան, գուցե վերադառնանք։ Ես կարծում եմ երեխայի համար շատ կարևոր մի արտահայտություն հնչեց ընտանիքը, որն էլ էմոցիոնալ հենց այդ պորտկման արդյունքը եղավ, ինչը մենք տեսանք ու լսեցինք, աննա խնդրեմ։ Ճիշտ ասած, սրանից 10 րոպե առաջ այլ միտք ունեի, այլ ձևով էին կալում այս ամեն ինչը, բայց հիմա ձեր խոսելուց հետո ամեն բան փոխվեց։ Ռիփսի մեջան, դու ուրախ եղիր, որ ունես լավ մամա, որովհետև շատ երեխաներ կան, որոնց ծնողները թողնում են իրենց ու հեռանում են, բայց քո մայրը քեզ չի թողել ու չի հեռացել, քո կողքին է քո մայրիկը, այդ է քեզ համար պետք է նախ եւ առաջ լինի մեծ ուրախություն, առաջինը, երկրորդը չգիտեմ, շատ ավելի հեշտ է, երբ որ դիմացինն է ուզում, փորձում հասկանալ տվյալ մարդուն, որը հենց հոգսի եւ պրոբլեմների մեջ է։ Միևնույնն է, մենք տալիս ենք մեր խորհուրդները, ինչ որ չգիտեմ, բայց երբ որ տվյալ անձնավորությունն է լինում խնդիրների մեջ, այդ միայն այդ ցավը կհասկանա ինքը։ Ինձ թվում է մենք արդեն բոլորը սովորել ենք հասկանալու, լսելու եւ կողակցի կյանքի մեջ որոշակի օրեն մտնելու ու դրության մեջ սեփական մաշկի վրա դա զգալու կարողություն ձեր կերել։ Ինձ միայն մի բան է ցավ պատճառում, ես միայն կուզենամ, որ սա չլինի մեր ազգի նկարագիրը, առաջինը, երկրորդն է շատ եմ ուզում, որ կանայք, երբ որ սխալվում են, երբ որ փորձության են ենթարկվում, ոտքները քարին է առնում, էլի այդպես աչքները կապած չգնան, մյուս շարունակեն իրենց կյանքը այդպես ապրել։ Ես պարզապես ձեզ միայն մեղադրում եմ այդ հարցում։ Առաջինը այդպես էլ, հա, վատ է։ Երկրորդը նորից այդպես։ Ուզում եմ հասկանալ, կյանքը ձեզ համար ի՞նչ է։ Անվերջություն, ի՞նչն է կյանքը։ Ես իմ ասեցի, եթե առաջինը չստացվես, մի գուցե երկրորդը լիներ։ Երկրորդը լավ լինի, լավն է երկրորդը։ Բայց դե այդ ես որ նշեցի, այդ տվյալ մարդկանց։ Ինչևիցե Հրաչ ջան, ես շատ ցանկանում եմ, եւ ուզում եմ բոլորի համար արդեն հասկանալի դարձավ վերնագիրը, որ առաջինի դեպքում դա փորձություն էր, երկրորդի դեպքում արդեն փորձված էր փորձությունը։ Այնուամենայնիվ, Տիկին Օֆելիա, դուք շատ ուժեղ կին եք, անկախ դրանից, թե բարոյական նկարագրի վերաբերյալ ինչեր կարող են ասել։ Ես ուզում եմ ձեր նպատակը մեկը լինի, այն երկու ավակները, որոնց դուք դեռ պետք եք, մնացած 3-ն արդեն ամուսնացած են, ինչպես ինքներդ արդեն հասցրեցիք արտահայտվել եւ կարող են իրենք իրենց հարցերը լուծել։ Ձեզ ուժ ու կամք եմ ցանկանում։ Ձեզ էլ առողջություն եւ իհարկե երջանկություն, եթե դուք էլ ունեք հարցեր կամ խնդիրներ, որոնք պատասխաններ են փնտրում, ապա եկեք դանենք միասին։ Առողջ ու երջանիկ եղեք, հանդիպենք, ցտեսություն։